Հայտնի են միասնական քննությունների այս տարվա արդյունքները։ Ամենաբարձր միջին գնահատականն արձանագրվել է հայոց պատմություն առարկայից 14.66, իսկ ամենացածրը մաթեմատիկայի գծով տվյալներն են՝ միջին միավորը 10.47։ Հայոց պատմություն առարկա քննությանը մասնակցել է 1403 դիմորդ։ Դրական միավորի շեմը չի հաղթահարել մասնակիցների մոտ 10%-ը։ 18-ից 20 միավոր հավաքել է մասնակիցների 37%-ից քիչ ավելին։ Հայոց պատմությունը բնականաբար բարձր է եւ այստեղ ոչ միայն այն հանգամանքն է, որ դիմորդները շատ մանրակրկիտ կերպով պարապում են այդ առարկան, այլ նաեւ իրավագիտության, միջազգային հարաբերությունների, արևելագիտության, բացագիտությունների գծով մեր դիմորդների պատրաստվածության նշան է ցույց տալիս։ Ըստ էության նրանք գիտեն, որպիսի ընդունվեն այդ մասնագիտությունների գծով և դառնան ուսանող, պիտի հայոց պատմությունից առնվազն 18 միավոր ունենան։ Սուսաննա Գևորքյանը հայոց պատմություն առարկայի միասնական քննությունից գերազանց ստացած շրջանավարտներից է, պատրաստվում է մասնագիտանալ իրավագիտության ոլորտում։ Պատմության թեստը բավականին հեշտ էր, մեզ սպասվածից ավելի հեշտ։ Կային դասեր, որ բավականին բարդ էին ու մտածում էինք, որ միասնականի համար պետքա որ հենց այդ հարցերը ներառեին, բայց զարմանս բոլորի բավականին հեշտ հարցեր էին, այնպիսի հարցեր, որ մենք չէինք էլ պատկերացնի, որ հնարավոր է լինեն այդ թեստերում։ Կային բավականին խառնող դասեր, օրինակ այն Մոսկվայի Կարսի պայմանագիրը, բոլորս գիտենք ինչ բարդ դասեր են ու պետքա տարբերես որ պայմանագրում որ կետը կա, ու այդտեղից ընդհանրապես հարց չկար։ Ինձ թվում է այդ պայմանավորված անրանով, որ օտար լեզվից ու հայոց լեզվից երեխեքը բավականին ցածր էին ստացել, որպեսզի տենց կոնկուրսը պահպանվեր կամ երեխեքը շատ դուրս չմնային, պատմության թեստը եղավ ավելի հեշտ, գոնե տենց բալային համակարգը, հա, ապահովելու համար։ Ինչ վերաբերում է մաթեմատիկա առարկային, միասնական քննությանը մասնակցել է 5027 դիմորդ, 18-ից 20 միավորը ստացել մասնակիցների մոտ 5%-ը, դրական միավորի շեմը չի հաղթահարել ավելի քան 22%-ը։ Նրանք գիտեն, որ մաթեմատիկայից ստանալով 7-ից մինչև օրինակ 10 միավոր կարող են պոլիտեխնիկական համալսարանում, ֆիզիկայի ֆակուլտետում, մաթեմատիկայի ֆակուլտետում ուսանել։ Բայց միաժամանակ գիտեն, որ հայոց պատմությունից ստանալով 7-ից 10 միավոր չեն կարող իրավագիտությունում, միջազգային հարաբերություններում, արևելագիտության տարբեր մասնագիտություններով կրթություն ստանալ։ Դիմորդ Վահան Հարությունյանն այն համոզման է, որ մաթեմատիկան որպես ուղղություն բավական հեռանկարային է Հայաստանում։ Ինչ վերաբերում է մաթեմատիկայի միասնական քննության թեստին, Վահանի կարծիքով այն բավականին բարդ է եղել։ Որովհետև այնտեղ թվային հաշվարկների մեջ շատ անուշադրության սխալներ են թույլ տալիս, իսկ ավելի հումանիտար առարկաների մեջ դժվար է անուշադրական սխալներ անելը։ Դրա համար ավելի շատ են կտրվում։ Ես ուզում եմ ընդունեմ պոլիտեխնիկի ֆիզմատ բաժին, որտեղ շատ մեծ հեռանկար կա։ Ուշագրավ է պատկերը քիմիա առարկայի մասով։ Նախորդ տարվա համեմատ անբավարար ստացածները 2 անգամ շատ են։ Այս տարի դրական միավորի շեմը չի հաղթահարել մասնակիցների 16.5%-ը, նախորդ տարվա կրկնակին, բայց միաժամանակ հարկ է նշել, որ այս տարի քննությանը մասնակցել է 1042 դիմորդ, իսկ նախորդ տարի 341 դիմորդ։ ԵՊՀ քիմիայի ֆակուլտետի դեկանի տեղակալ Արմեն Գալստյանը շեշտում է. Նախորդ տարի կորոնավիրուսով պայմանավորված ունեինք ոչ սովորական իրավիճակ, քանի որ բուհ ընդունվելու համար դիմորդները հանձնում էին քննություն միայն մեկ առարկայի համար։ Հասկանալի է, որ այն աշակերտներն են ընտրել կոնկրետ առարկան, որը ավելի լավ գիտեն, այսինքն քիմիա լավ իմացողների թիվն է եղել մոտ 300 քանից, որոնք կարող էին ընտրել այլ առարկա նույնպես ընդունելության համար։ Շատ քիչ տեղեր կային, որ պարտադիր մեկ առարկան քիմիան է, դրա համար դիմորդների թիվը նախ քիչ էին, մոտ 300 դիմորդ էր մասնակցել քննությանը, իսկ հետևաբար նրանք ավելի լավ էին տիրապետում, դրա համար կտրվողների թիվը շատ ավելի քիչ տոկոս պետք է կազմեր, ի տարբերություն այս տարին, որտեղ 2 և ավելի քննություն պետք է հանձնեն ընդունելության համար։
Armen Galestianը նկատում է, կոնկրետ քիմիա առարկայի թեստը նախորդ տարվա համեմատ ավելի հեշտացված է եղել։ Նա առհասարակ բնագիտական առարկաների գծով գրանցված ոչ այնքան բարձր ցուցանիշը կապում է կրթական համակարգում առկա խնդիրների հետ։ Ֆիզիկա առարկայի գծով միջին միավորը 12.63 է, դրական միավորի շեմը չի հաղթահարել 1311 մասնակիցների 20.7%-ը։ Կենսաբանության առարկայի գծով միջին միավորը 12.75 է, 1297 մասնակիցների դրական միավորի շեմը չի հաղթահարել մասնակիցների 21.2%-ը։ Քիմիան, ֆիզիկան, կենսաբանությունը, ինժեներիան ամենաառաջնահերթ բաներն են, որոնք տնտեսություն պահում են, իսկ մենք քանի գնում ենք այդ ոլորտը կամաց-կամաց կորցնում ենք, և պետք է մտածել ինչ-որ դոտացիաներ, մեխանիզմներ, որպիսի կարանանք այդ փոսից դուրս գանք, որովհետև եթե այս տենդենսը շարունակվի և մենք չունենանք արտադրություն, որը հիմնված է գիտելիքի և ունենա համապատասխան բնագիտական հենքեր, շատ վատ կլինի։ Լեզուների մասով պատկերն ուշագրավի այն առումով, որ հայոց լեզվի միասնական քննության արդյունքներն օտար լեզվի, մասնավորապես անգլերենի համեմատ, բավական ցածր են։ Հայոց լեզու և գրականություն առարկայից այս տարի 18-20 միավոր ստացած դիմորդների թիվը կազմում է մասնակիցների 9.6%-ը, իսկ անգլերեն առարկայից մասնակիցների 28.9%-ը։ Հիշեցնենք, որ այս տարի որոշ մասնակիտությունների գծով դիմորդներն օտար լեզվի և հայոց լեզվի միջև ընտրություն կատարելու իրավունք ունեին։ Հայոց լեզվի և գրականության ուսուցիչ կրթության փորձագետ Արսեն Վարդանյանի համոզմամբ պատճառներից մեկն այն է, որ այսօր դեռահասները բավական հեռացել են ընթերցանությունից, մյուսն էլ այն է, որ հայոց լեզու և գրականություն առարկայի մասով թեստերն ավելի շուտ գլուխկոտրուկներ են հիշեցնում։ Պետք է անդրադառնանք թեստերի կառուցվածքին, տարիներ շարունակ խոսվում, քննարկվում, քննադատվում և ամենասուր քննադատությունների արժանանում թեստերի այդ ձևաչափը, սակայն ձայն բարբարո հանապատի տարիներ շարունակ մտածում ենք, որ լավ, հաջորդ տարի գուցե մի քիչ ավելի մեղմացվի, գուցե վերանայումներ կատարվեն հարցերի առաջադրանքների բովանդակության մեջ, բայց կարծես թե դա շարունակվում է, անհեթեթ հարցադրումների մի շղթա կա, որը անհաղթարելի է, կարելի ասել, դեռահասի, դիմորդի, երեխայի համար, և որը գրեթե ոչինչ չի էլ տալիս երեխային։ Սոնա Ռապյանն այս տարի հայոց լեզու և գրականություն առարկայից միասնական քննություն է հանձնել։ Նրա տպավորությամբ հարցերից շատերը բովանդակային բնույթ չեն կրել։ Հարցերը մի քիչ խառնող էին, շփոթող էին, կուզեի ավելի հստակ լինեին, որ ծուղակներ չլինեին, էլի, որ կարնայի նորմալ պատասխանեի։ Երեխաները ավելի շատ նախընտրում են օտար լեզուները, քանի որ օտար լեզուները ավելի պարզ են, էլի, ավելի հստակ են, իսկ հայոց լեզուն դժվար է, էլի։ Արսեն Վարդանյանն էլ ընդգծում է, մեկը կարող է ոչ մի գիրք կարդացած չլինել և արդեն իրենց գործում վարպետացած կրկնուսույցների օգնությամբ որոշ անկարևոր փաստեր անգիր անել ու բարձր միավոր ստանալ, իսկ մյուս դիմորդը կարող է ուշադրություն դարձնել բովանդակային հարցերի վրա և հայտնվել անհեթեթ իրավիճակում։ Օրինակ, բանաստեղծությունները, որ շարքում են բանաստեղծությունները դասավորված տողերի աճման կարգով, որ շարքում են միայն աղախինների անուններ, որ շարքում են միայն բացասական հերոսների անուններ, այս տեսակ բաներ, որոնք որևէ աղերս չունեն գրականության իմացության հետ, որտեղ ոչ մարդու մտածողությունը, ոչ գրքից հասկացած այդ ենթիմաստը, ենթատեքստը, բուն գաղափարը, հարակից գաղափարներ են քննում, այլ զուտ հիշողություն։ Արսեն Վարդանյանի խոսքով թեստում դիմորդից պահանջվում է լեզվաբանական խրթին հասկացությունների իմացություն, որը միանգամայն ավելորդ է հատկապես այն դիմորդների համար, որոնց պարագայում հայոց լեզուն մասնագիտական չի լինելու։ Օրինակ, բաղադրյալ ստորոգյալ և բաղադրյալ ժամանակաձև, քերականության մեջ նախադասության շարահյուսական պաշտոններ, նախադասության անդամների շարահյուսական պաշտոններ, որոնք հաճախ շատ վիճելի են, և որևէ այսպես լեզվամտածողություն հաճախ չեն պահանջում, ուղղակի պետք է անգիրի մալալ ինչ-որ բան, կամ բառակույտ հիմնականում հնադարյան, հնաբառերի, պատմաբառերի մեռած բառապաշար, որը իհարկե շատ լավ է շատ բառերի մանալը, բայց եթե դու չգիտես այն կարևոր, գործածական, ճիշտ և սխալ այդ բառերը, և դրա փոխարեն դու
պատմա բարերի, հնա բարերի մի կույտ է սանգիր սովորում և չես տիրապետում կենթանի լեզվի ողջ շքեղությանը, հյութեղությանը, սա արդեն այդքան էլ լավ չէ։ Միասնական քննությունների հրապարակված գնահատականները նախնական արդյունքներ են, դիմորդները հնարավորություն ունեն բողոքարկել դրանք։